Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 12։ Տես, թե ինչպես է անին կատարել հանումը։ Եվ դու նույնպես կատարիր այդ եղանակով։ Քանի որ 3 տասնյակից 4 տասնյակ չի հանվում, նվազելի 100-ակներից մեկը դարձնում ենք տասնյակներ եւ փոխանցում տասնյակների կարգ։ Եկեք դիտարկենք անի օրինակը։ Նախ 8 միավորից ցանել է 5 միավոր, ստացել է 3 միավոր եւ դա գրել է միավորների շարքում։ Տասնյակների շարքում 3 տասնյակից պետք է հանվի 4 տասնյակ։ Քանի որ դա հնարավոր չէ, անին հարյուրյակների շարքից 1 հարյուրյակը վերածել է տասնյակների։ 13 տասնյակից հանել է 4 տասնյակ եւ ստացել 9 տասնյակ։ Գրել է տասնյակների միավորում։ Քանի որ 7 հարյուրյակից արդեն 1-ը տվել ենք տասնյակների շարքին, հետեւաբար ունենք 600-յակ 600-յակից անին հանել է 200-յակ եւ ստացել 400-յակ վարժությունը կկատարենք նույն հիմքով հիշեք միայն որ երկնիշ եւ երրնիշ թվերի դեպքում միավորները պետք է գրվեն միավորների տակ տասնավորները տասնավորների վարժություն 72 աստղանիշերը փոխարինիր համապատասխան թվանիշերով կատարում ենք գումարման գործողություն 5-ին կգումարենք 7 գստանանք 12 2-ը կգրենք, 1-ը կհիշենք։ Ապա 4-inkը գումարենք 4, կստանանք 8։ 1-ը միավորել ունենք, կմիացնենք եւ կստանանք 9։ Իսկ ի՞նչ թիվ պետք է գրենք աստղանիշի փոխարեն։ Եթե պատասխանը արդեն 300-ավորների կարգում։ Դա իմանալու համար պետք է 100-ավորի 3-ից հանենք վերևի 2-ը։ Եվ կստանանք 100-յակ։ Դա էլ կգրենք երկրորդ տողի 100-յակների շարքում։ 3 միավորից 6 միավոր չենք կարողանել, հետեւաբար տասնյակներից բաժքենք վերցնում եւ 13 միավորից հանում ենք 6։ Ստանում ենք 7 միավոր։ Դա կգրենք միավորների շարքում։ Տասնյակների շարքում 1-ը արդեն տվել ենք միավորների շարքին, հետեւաբար ունենք 5 տասնյակ։ 5 տասնյակից քանի տասնյակ պետք է հանենք, որպեսզի տասնավորների շարքում ստանանք 3։ Դա իմանալու համար պետք է 5 տասնյակից հանենք 3 տասնյակ։ Կստանանք 2։ Հետևաբար տասնավորների շարքում աստղանիշի փոխարեն կգրենք 2։ 5 տասնյակից հանած 2 տասնյակ հավասար է 3 տասնյակի։ 500-յակից հանած 200-յակ հավասար է 300-յակ հանման գործողությունը # է կկատարենք միայն բ տարբերակի առաջին կետը 4-ին ի՞նչ պետք է գումարենք որպեսզի ստանանք 2 բնականաբար հաշվանալի է որ 4-ը ինքնին արդեն մեծ է 2-ից հետեւաբար պետք է գումարենք այնպիսի թիվ որպեսզի ստանանք 12 եւ գրենք միավորը իսկ տասնյակը պահենք տասնյակների շարքի համար 12-ից հանենք 4 եւ ստացված պատասխանը կգրենք աստղանիշի փոխարեն 12-ից հանած 4 հավասար է 8 -ի. նշանակում է միավորների շարքում կգրենք 8 4-ին գումարած 8 հավասար է 12 2-ը գրում ենք 1-ը հիշում ապա 4-ին կգումարենք 1 կստանանք 5 1-ն էլ ունենք 6 տասնյակների պատասխանը կգրենք 6 600-յակ ինքը գումարենք 300-յակ կստանանք 9: Հարյուրյակների կարգում կգրենք 9: Հաջորդը կկատարենք ինքնուրույն։ Բարժություն 73: Պապիկը հաշվեց ուղանկյունաձև հողամասի երկարության ու լայնության գումարը։ Այն 125 մետր էր։ Օգնիք նրան པարզելու թե տրված տարբերակներից ո՞րն է այդ հողամասի ցանկապատի երկարությունը։ Մենք գիտենք, որ հողամասի ցանկապատը դրվում է հողամասի 4 կողմերում։ Հետևաբար, այն դառնում է հողամասի համար որպես պարագիץ։ Հողամասը դիտարկում ենք որպես ուղանկյուն, իսկ ցանկապատը որպես նրա պարագիծ։ Մենք արդեն գիտենք, որ երկու կողմերի գումարը 125 է։ Իսկ ուղանկյան պարագիծը գտնելու համար պետք է գումարենք նրա 4 կողմերը։ Իսկ քանի որ Մեր ունեցած 125 մետրը ուղանկյան երկարության եւ լայնության գումարն է հետեւաբար հանգիստ կարող ենք դա բազմապատկել 2-ով որովհետեւ ուղանկյունը ունի 4 կողմ, որոնցից երկուսը ցույց են տալիս լայնությունը եւ հավասար են իրար, իսկ մյուս երկուսը ցույց են տալիս երկարությունը եւ դարձյալ հավասար են իրար 125-ը կբազմապատկենք 2-ով Եվ կստանանք 250։ Հետևաբար, խնդրի պատասխանը, ճիշտ պատասխանը երկրորդ տարբերակն է՝ 250 մետր։ Բաժություն 74։ Կազմիր տրված թվանշաններով գրվող բոլոր այն երանիշ թվերը, որոնց գրության մեջ որևէ թվանշան չի կրկնվում։ Օրինակ՝ 684 թվերով կարող ենք գրել 684։ 468 486 864 846 - 2 տարբերակները կգրենք ինքնուրույն։ Վարժություն 75։ Հաշվիր 아rami ունեցած դրամը եւ ասա թե պատկերված խաղալիքներից որոնք կարող են ա գնել։ Պատկերված խաղալիքների արժեքները տրված են նկարում։ Իսկ 아ram նունի 1500 դրամանոց, 1200, 100 եւ 120 դրամանոց մետաղադրամներ։ Իմանալու համար, թե որքան գումար կա արայի մոտ, նախ պետք է գումարենք նրա մոտ եղած մետաղադրամները։ 500-ին կգումարենք 200, ապա 100 եւ ապա 20։ Կստանանք 820։ Հետևաբար, արան կարող է գնել խաղալիքներից յուրաքանչյուրը բայց եթե առան ցանկանա գնել միանգամից երկու քաղալիկ չի կարողանա։ Մենք ներքևում ունենք նաև հարց. որքան դրամ կպակասի, եթե առան ցանկանա գնել երկու կարմիր մեքենա։ Իմանալու համար նախ պետք է կարմիր մեքենայի արժեքը բազմապատկենք 2-ով. 440 * 2։ Կստանանք 880։ Իսկ մենք արդեն գիտենք, որ араի մոտ կա 820 դրամ։ Հետևաբար 880-ից կհանենք 820-ը եւ կստանանք 60։ Աραι մոտ կպակասի 60 դրամ, որովսինա գնի երկու կարմիր մեքենա։ Վարժություն 76. Հաշվիր արտահայտության արժեքը։ Այս վարժությունը ինքնուրույն կկատարեք, պետք է հիշել միայն կանոնը։ Նախ կատարում ենք փակագծերի ներսում տրված գործողությունը, իսկ եթե ճունենք փակագծեր, Կամ փակագծերի ներսում ունենք խառը ցողողություններ, ապա նախապատվությունը տալիս ենք նախ բաժանման եւ բազմապատկման գործողությանը, ապա գումարման եւ հանման գործողություններին։